Mi spartnat bedrang dem kertenam vot jptmenk inch kernut urikh jptatsek iresnernut pars chkatnernut pats et zanaves ka cholket khashila chakat et pats atenam mi aitehe maymoni na kvet ureste hem inchev bolere hasnogh et zangulaknin ngch khkhets et kakharel et inch patehe 3 2 1 kam inchpes en haytni khagmen asam sksilots arach ina chili Ղազումյանի եթերում է Catching Քալամի ծաղկա քալամի պամիդորի թթուների սեզոնը համարենք Bad Flats համեկել դիլիմի կամ պլեջի կամ թալաշի մի խոսքով պլեջի սեզոնը համարենք բացված ըստ այդմ բարի գալուստ տավուշ դուք մտիկ եկանը մեր բարբառն ու բարքերը հաղորդաշարի հերթական թողարկումը նոր ու հետաքրքիր դե ինչ գնացինք ասում եմ գնացինք Միացրեք այդ շապկեն գնացինք ես մոռացելի ես մեր շապկեն միացնողը մենակ բարբարովա հասկանամ ու այդ վաղտա շապկեն միացնեմ այնենց որ քացինք Իջևանյան լեգենդար հոգեվիճակներից է Նգարան Մեռնիլը։ Այ օրինակ Հրևան իղջկա ծեռը եկել են ուզիլու։ Բո Հրևանին մի ոտն առաջ արդեն իրարով են հնցել։ Քիմենկյալի պատուհանին չնգրթորեմ են որ մի տան տենան։ Տենան հլա հետ ովքեր են գալի, այդ որդի են գալի ու հլա ու էդ ինչ են պիրեմ հետերն ու։ Բա Սեդիկ կոֆեն վրինա, հա։ Մեծար ոչ ասում են այս Հրևան իղջկոնը լկել են ուզիլու թամ թե տեղը շատ էր մեշրոք սրածերն է լկել են ուզիլու տեն ասես ու քերեն հո են լմփոշին են տանկի դիֆերին ձեզ մա տող տեն աստրանետով ու հվանել սեդիկ ջոն բի Ես ամինավ թյուլի թիկավեք ունեն, գիկյան մատին կտնեն, թե դրանք ծախսանող չենելի, դրանք է սեղանին մի երկու պյան կտնեն, փողի մեռած օգմենի են, հա ենա գիկյան, այ, թե դրան էտով ուզել, էտով ատե փոշմանի լի եդով, փոշմանի լի սեդիկ ջան, ես էլ մի մեշիրոք, որ ես է կովե բաժակն է վկա կհիշես, ասե դջան։ Էտա դրանք էտ սաղ օրը ասում են, քննարկում են, բմբասում են, կոֆեա որ տկում են, վերնացում, դրենացում, բաժակեն մտիկանը որ գիտենան թե ինչն ինչոցա։ Համա այս հաջորդ օրը որ տրոմբիկանք դրանց կանչում են կոֆեի, որ ասեն որ աղջիկա ծեր եկել են ուզիլու, տհելավ բանալել, սյուրանք մտնում են իրանց դերի մեջ։ Կրասավիցա սպարցմենկա կոմուն կամսամոլկա հա տրոմբիկ ջան աղջիկդ ասխի ծերով անց կգենա հա յաման խելացիա հա այնքան էլ մի հարա ֆիգուր են գծած տրոմբիկ ջան սեդիկ ես սեդիկ երեք էտին քննարկեմ չես սեդիկ հա բա ոն ես երեք էտին քննարկեմ ինչ կա վիբախ ես ինչ լավ մատանի են իրել բակարերը բա ստիեն ասել այ Ձեր օխտն իր սան ինչն եմ ասել։ Չի կարելի։ Չի կարելի։ Դուք տեսել եք թե ոնց են պիճուր բար ուրախանցը սիրեմ ու այդ սիրիլ ընթացքում տան մի անդամին ոնց են մի բան հսկցնում։ Նա մի օգեն անում էլի կեսօրը ուրախում վերանում ու սկսվում է։ Տենած մեր տան պատերի փարերը ով դիտա դե որ մթիկ մոր հետ քիչ լկրահաչյանի կտա փարերներ կտա չէ ցավը տալ եմ ռավոտի ջրիգ ու գյապեն անում կրաջիլնից կրծան բա վի փարերն է ոչ դիտեսաց հա ցավը տան եմ հո էտա մեկել տան հարսն արեխուն վերնում ու էլի քած մեր տանը մի պենչի բրախել բա գիտեմ է սախ կրել աղջկա տուն եկա ծորվանի տանը մի տիլո չկա մի սրփիչ չկա հելբադ որքի չեր կրել մենք էլ կունենինք մի բան չի ցավը տանեմ հա ամի լուրջ վեխեն ծերծերի տակին գործիկ չի դե բաներ մի արեք եթե խոսալու բան ունեք մեծ հասուն օկմենի եք նստեք խոսեք պարզաբանեք անց կենա քյա վեխուն խառնիլ միք ծեր գործերում հա մեծիկներ ջան նեղանալ նիկ հա ես էլ ցեզ եմ սիրում Ինչ դուզնա դուզը մենք մթիկ անհամբեր ենք։ Այ օրինակ ճմփովն անցես կենը մնել աչքդ կանաչյանի առնան, ուզում ես քյաս տենասլա ինչքան է։
Ձեզ մատա, խլա իրեսիդ մտիկ, չարած էթա ծախողը վերա ունեմ, կցմ տոպրակի մեջ ասմ ընեն։ Բելի ես ուզում չեմ։ Համբեմ չի, մի հատորցունել դենց գինը ինչքանա, ինչքանով են տալի, լավ, նակապը լավը չի, միս չատ տոպրակնա կցմ ասմ ընեն։ Եսիմ։ Կամ խանութը մա ասմ ես, ես ինչ չորը, ինչ արժի։ Մեզ հատ են լեգենդար խանութպանների են պետովը շորը հանմ են, սե ծույս տալի, տոպրակ եմ տնըմ ու ասմ իսկը գուակով, ասպտար, սպտար, կեմարը կարած, այկ կեմարը, տար, են կանա տանե, սպասի, ուզմ չեմ, համպերի, վը, համպերություն, համպերություն։ Դրանց բետար վիճակել կա, օրինակ ճմփովնած կենալիզ, միսիր ուրախ չկես տնամ, ժպտում ես, էտերուետ, արդեն մորը վերա ունեմ, քիմ հարցի շոր ընտրի։ Վարոնեժի պրեկամնին էլ ուղթի պրթից պասծել են քիմ արդեն արնեն վիլյուրի սպարծիվնի, երկ զույք վոտեք ողնյասկի, որ պեժին քիմի չին տնեն, տոմս են վերունըն, որ հստնեն ձե հերսնքին կյան։ Համպերություն։ Հել բատ որ մտիք համպերություն ունենակ, գիտենակ որը որից եդնը, հա։ Եվ ինչպես ասում են, համպերություն ամենեցուն։ Հաջորդ թեման հրանճան, կյացինք։ Փոքր քաղաքի մեծ խնդիրները Իջևանում բոլորն իրար ճանաչում են։ Դե լավ, բոլորը չէ, բայց մեծամասնությունը իրար գիտմա, տեսուճանը ճոգմենի են։ Ըստ այդմ Իջևանում ճմփքերը ոմանկյալից ծերդ պետքա բարևի դիրքի պահած լես։ Քանի որ ձեզ մատա գլիսը պետ չլած սկսվում է սիգնալների հիչ շքերթը։ Տիդիտ, պիպիպ, պաբաբ։ Գլխի չես ովում այդ սիգնալով բարևում, քեզ էր բարևում, կողքի շոֆերին էր բարևում, թե մաշինի աղաքննգյած են կատվին էր դենն անում։ Տիտ հա տիդիտ, տիտ հա տիդիտ, ձեռը դվերեցնում ես չէ, էլի տիդիտ, էնենց որ, եթե դուք Իջևան եք եկել ու լիքը ծանոթ ունեք, բարեկամ ունեք, են գլխից, տանից հետ ուսեք գալի, ձեր ձեռը բարևիլու դիրքի պիրեք ու տեհեք, հացեք, մանեք եք ենքան մինչև մի դալդա, ան մաշին տեղ ճարեք ու մտնեք ըտի։ Իսկ եթե հանկարծ գլխի չես լինում, որ այդ սիգնալը քեզ էր վերաբերում, թե այն մնին էր վերաբերում, անցես կենեմ ուղակի քիմ, յետևիցը ձանգիլ դեմ։ Այդ արդեն տեղը չես սպիրան։ Բարեկամ չես ճանաչում, ուզում չես, ասենք մեսեջ շփված լես, այդ տես ուզում, ու կապ չունի, որ աղաքի պած կալոդեցալ է ու դու կարա իր ինգիների մեջը, դու պարտավորես այդ սիգնալին ծերով պատասխանես ու աչքը տանընդհատ ճմփումը պահես։ Մայթին հանկարծ մտիկ չանես, մենակ ճմփումը։ Դիտ հատի դիտ, դիտ հատի դիտ, ահա թե ինչու եմ ես սիրեմ գրճաղակնին ու գրճաղակներով մանկյալը։ Սիգնալ միտա ստուդիայի մենք, վա։ Հաջորդ թեման պյանը նուղատնգնիլու մասինա, էտենա երբ որ հարմար, պահես կթնեմ ու տյուքու ուզածը անում ես։ Այորինակ նորահարսիկը տենմա, որ կիսուրը մայրիկը տանը մնացած աղջկանը վերա ունում քյա սելիկա քուրի ծննդին, հրևանի հարսնիքին կանչմա ու սկսում են կոֆե խմիլը։ Կոֆե խմիլը մասն տյուքը զգացեք բմբասիլը, ամեքն իրա կիսուրին վերա ունում վետնեմ, կրաչիլենում կրծում են։ Ավաղ բե վաղքի սուրմայրի կտունակյալի ու ըտի լսվում է Իջևանյան լեգենդար արտահայտություններից ևս մեկը։ Վաղ դիվոտս քաշացելի պյան նուղատնային գե հերը կցեք, ղաննեն արել ու նստել, թե սով դիստի է քվակի գիդըմ չեմ։ Ինչ էլ հավես ունեք, ղաննեն արել, ղաննեն արել, կվակեն էլի վայ։ Իջևան, քաղաք, որդի քեզանից կարան նեղանան զուտ ները համար, որ այ մարդ դու երջանիկ ես, քո կողքին ամեն ինչ լավ է, ու դու ռավոտից ռյուգյու դրոշակը ծառիդ վեկալաս, դրա մասին պատմում չես մնի էլա, այդ դրա համար քեզանից կարան նեղանան։ Առաջի պյանը, որ կյալիսա խալխի կյանքով ապրող միջին վիճակագրական իջևանցի արձալների և բիջիկների մտքին հետևյալնա։ Ես պյանի տղեն եմ պյանի չկանը ուզեց սպիրուց, սրանք ես խենս հետը զարած, կաչ կա իրար միս են կերել սրանք, ով գիտի պժանվել են, եսիմ ասմ են պժանվել են, ենա պիրած օրվանից էլ ասմ են աչկով աչկ չունին իրար հետ, հա, երևի թե իրար միս են կերել սրանք, հա, կաչ կա տհե մի պյան կա, հա, տհենց էլ իլ դեր, նեն նրան ինչ մարդացու, կամ նա նրան ինչ կնի, մարդ պեն չի սկոնում սրանք, բայց որս հետ զարած են մի պյան հաստատ լելա, սրանք ծածկադմփոց են անում, դե իսկ մի լուրջ,
Ձեզ մատաղ, եթե մարդ տզարած, սուսարած երջանիկ, ապրեմա դա նշանակում չի, որ իր կյանքը ինչ-որ մի բան սխալ է քիմ, ինքը բժանվել է, կամ ինչ-որ մի բան այդ մարդու կողքին նորմալ չի. Մարդ իր համար երջանիկ ապրում, այլ պարտադ իր կյացը զել դա կլատա, վա. Ենենց որ իջևանեմ տզարած, սուսարած երջանիկ ապրիլը մթիկ դժերպենա, պտի սաղին դա կլատաս, ինչ ես անեմ, ոնց ես անեմ, խի ես անեմ. Միջև անում, չես կարա ունենաս քո անձնական կյանքը, պետք ասաղին դա կլատաս, բա։ Հերթ պահիլը գիտեմ չենք, սիրա մասին առաջ անգամ չի, որ ասում եմ, ուրեմը մի տեղ աշխատիլիս ես լամ, մարդիկ հերթ կաղնած են լամ, մնել կտենաս, խնամի, ծանոտ, պրեկանին, ղժկոթացնի տարան, ու այդ հերթի վերջիցը ծվում են, ղի են տալի։ Ցավը տանեմ դու մեր եխեն ես, չէ տատի թե դկավրոյը աշխատել են կամ չես հերթս մի քիչ նեի առաջ գցես հանք ուղայդին հե, ես գիմեմ դու կարա։ Են մինն էլ թե հույա դոքմենի չենք, տես ու ճանը ճոքմենի ենք, էլի, քուն ման միսյադն հե ես կան հերթի միջին զբաղված մարդիկ ենք, առաջ գցի էլի, ես գիտեմ դու կարաս, ցավը տանեմ, ես քու հորը ճանաչում եմ, հա, դու են, հա, անունը մոռացել եմ, հա, դու իրա տղեն իր չէ, հա, ու այն ու ճյուրը տարել այն աշխատակցին, ով ասում է, չեմ կարող հերթը առաջ գցել, գնացեք, հերթ կանգնեք, կարգը այդպիսին է։ Պա, իջևան որ դինստեն ասիլ դեն, ույ, նյա դա ստիրակություն չունի, նյա ոչ մեծապտրոն, ոչ պիճուրապտրոն, անոջոն, այն ահակացը տենը մեզ, նրա լույս վերգերությունը պատկերացնում ես էլի, նյա ոչ մեծաճունան չում, ոչ պրեկամաճունան չում, փողի գլուխն անցկցե, բա ոչ գործ ունի, թե գործը պաշտոն դե հեպանը, հա, անորջան, մեր եխեք դե հետ չէ։ Դուք էլ ունեք ճնշում չապող, ծիծաղը պերանին, ասող, խոսող, հարեհաս հրևան, են որ օրվա որ ժամին էլ զանգես, ճնշմանապարատը կռնտակին տրած, կյալդի ճնշումը չապիլու։ Մին մինից թվում է, որ այդ մարդիկ այդ ճնշմանապարատը կռնտակից հանում չեն, դե որդի, ասես կիմ են։ Վազգեն ձյաձյա, եկ համարդ ես, բա կես սազմ է, էսա, էսա, ճնշումը չապ եմ ես կասեմ, դու ինչ վիճակ ես, էտ ու ես տես ուտը մերու գիտվել է ժողորդին է խարնել իրար, հա, վայ, եկ համարդ ես, վազգեն ձյաձ։ Էտա կողքերքին ինչ կան մարդ կա, պտծակերնա կողխըմ, որ ինքը կրենա ճիշտ ճնշումը չապի, ճիշտ մենա ու ճիշտ թվերասի։ Համա սկսեմ ա չապիլը չես, կյետ ճնշմանապատ, իվերա մուտիկ չի անմ, աչկերը մանացմ, դես ու դեն տրանհալատանը ինչ փոփոխություն կա, մի խոսքով ճնշումը չապում ապրծնեմ, ասեմ ճնշում չապողների լեգենդար արտահայտությունը։ 18 տարեկանի ճնշումը Վազգեն ձյա, 18 տարեկան ճնշումը, այ մարդ, վայ, 18 տարեկան, իսկ ես այդ ճնշումը չունեմ, տնաշը, ինչի ետ նա ես ընգել, համապապի ճնշումը 300 է հասնում, մի ոտը ստյա, մի ոտ, Վազգեն պապ, մի ոտը ընդիա, մի խոսքով, բայց քանի որ ինքը ասել է 18 տարեկան ճնշումը, պապն էլ մենակ իրանը հավատամ, պապը նրա շնչում ճնշումը դվերը մա, քշանը մա ու լավանը մա։ Դուք էլ ունեք, չէ՞, թե հենց հրևան, դե մարդ կա ճնշում չափող հրևան ունի, մարդ էլ կա ճնշում պրծցնող հրևան ունի, եւ դա ամենևին իմ հարևանների մասին չէ, ուտեմ ձեզ։ Իջևանյան լեգենդար գործողություններից է, ինչ որ մի բան մատըմը պիտի լինու, ասիլը։ Մատըմս չեմ պիրեմ, որ լավ էլ նհե, խտիտս լիքն եմ պիրեմ ու ասեմ։ Հրանտ Ղազումյան, իմ ձեր բոլորիս բարբարի, բարքերի, կենցաղավարության, լավ ու վատ ղոլերի մասին ամենակարևորը ժպիտով։ Խաղաղություն բոլորիս, մենք դեռ կհանդիպենք, լավ մնացեք։